Հայաստանի Հանրապետության մեծարգո նախագահ, ազգային ժողովի մեծարգո նախագահ, սամադրական դատարանի մեծարգո նախագահ, Ստարմուս փառատոնի հարգելի անդամներ, պետականայրեր, մշակույթի և գիտության գործիչներ, սիրելի հայրենակիցներ, հարգելի հյուրեր, ողջունում եմ Ստարմուս գիտության և արվեստի միջազգային 6-րդ փառատոնի անցկացումը Հայաստանի Հանրապետությունում։ Մեր կառավարությունը աջակցել է 6-րդ Ստարմուսը Հայաստանում անցկացնելու գաղափարը, որովհետև փառատոնի նպատակները հիմնական մասով համընկնում են Հայաստանի Հանրապետության կառավարության ռազմավարական տեսլականի հետ։ Ստարմուսը որպես նպատակ է ձևակերպել հետազոտողների նոր սերնդին ներշնչելը ու կրթելը, հայտնագործությունների ոգին ամրապնդելը և հզորացնելը։ Սա լիարժեք համընկնում է մեր տեսլականի հետ, որովհետև մենք շարունակաբար մեծացնում ենք գիտության պետության ֆինանսավորումը, 2022 թվականին պետական բյուջեով գիտության ֆինանսավորումը ավելացել է շուրջ 83%-ով, լայնածավալ բարեփոխումներ ենք ձեռնարկում կրթության ոլորտում։ Ստարմուսը մեկ հարթակի վրա է դնում արվեստը և գիտությունը, ցանկանում տաղանդավոր մարդկանց ներգրավմամբ ոգևորել նոր տաղանդների, գիտությունը ավելի շատ մոտեցնել մարդուն և այն դարձնել երջանկության գործիք։ Սա նաև մեր կառավարության տեսլականն է։ Մենք ցանկանում ենք, որ Հայաստանում ավելի շատ երիտասարդներ զբաղվեն գիտությամբ, հետազոտությամբ, տեխնոլոգիաներով։ Մենք ուզում ենք, որ ավելին իմանալը, ավելին ստեղծելը դառնա յուրաքանչյուրի տրամադրությունը Հայաստանում։ Ստարմուսը ցանկանում է ձևակերպել հնարավորինս բարդ և նույնիսկ անսպասելի հարցեր։ Եվ մեր տեսլականն է, որ միայն չձևակերպված հարցեր ձևակերպելով և այդ հարցերին ուղիղ և ազնիվ պատասխանելով է, որ Հայաստանը կկարողանանք դարձնել մեր երազանքների երկիր։ Եվ այս իմաստով սա բոլորիս համար հանդիպում է ճիշտ ժամանակին և ճիշտ վայրում։ Փառատոնն այս տարի կրում է 50 տարի Մարսի վրա խորագիրը, նվիրված Մարսի վրա առաջին վայրեջքի 50-ամյակին։ Հպարտորեն պիտի ընդգծեմ, որ 1971 թվականին Խորհրդային Միության կողմից Մարս իջեցված Մարս 3 սարքի մեջ էր գտնվում հայ գիտնական ինժեներ Ալեքսանդր Քեմուրջյանի մարսագնացը, իսկ Մարս 3 սարքը երկիր ուղարկեց այդ մոլորակի առաջին լուսանկարը։ Փառատոնի շրջանակում մենք տոնում ենք նաև մեր հայրենակցի 100-ամյակը։ Բայց ուզում եմ ուշադրություն դարձնել, որ մենք սահանում ենք ոչ միայն որպես պատմական հիշողություն կամ պատմական հարգանքի տուրք։ Աշխարհն այսօր ապրում է Մարս մոլորակի յուրացման և մեծ հավանականության բնակեցման գնալով ավելի շոշափելի դարձող օրակարգով, և մենք ուզում ենք, որ հայաստանցի գիտնականներն ու հետազոտողները իրենց ներդրումն ունենան քաղաքակրթական այս մեգանախագծին։ Այսօր աշխարհն ապրում է Ջեյմս Վեբ, Հաբլ և Կեպլեր տիեզերական աստղադիտակների դարաշրջանում, և մենք ուզում ենք հայաստանցի հետազոտողները նույնպես մասնակցեն այս աստղադիտակներից ստացվող տվյալների մշակմանը և նմանատիպ նոր նախագծերի մշակմանը ու ստեղծմանը։ Այս առումով ցանկանում եմ ընդգծել Ստարմուս փառատոնի կարևորությունը գիտության, բարձրագույն կրթության և մշակույթի ոլորտներում միջազգային գործընկերության ակտիվացման տեսակետից, և հույս ունեմ փառատոնի հյուրերից շատերին տեսնել մեր նորացող բուհական կրթական համակարգում դասախոսելիս, մեր երկրի բեմերում հյուրախաղերով հանդես գալիս մշակույթի գործիչներին, մեր հետազոտական ու գիտական ծրագրերի մեջ ներգրավված, և նաև հույս ունեմ փառատոնի արդյունքում մեր ավելի ու ավելի շատ հետազոտողներ կներգրավեն միջազգային գիտական նախագծերի մեջ։ Ամփոփելով խոսքս, շնորհակալություն եմ հայտնում փառատոնի հոգաբարձությունների խորհրդին, կազմակերպչական ողջ թիմին, մասնակիցներին ու հյուրերին այստեղ գտնվելու և այս օրերը
մեր հայրենիքում անցկացնելու համար։ Ուզում եմ ընդգծել եւ շնորհակալության հատուկ խոսքեր ասել փառատոնի համահիմնադիր աստղաֆիզիկոս Գարիկ Իսրայելյանին իր բացառիկ ջանքերի համար։ Բոլորիս մաղթում եմ գիտակրթական եւ մշակութային հագեցած օրեր, նոր բացահայտումներ եւ համագործակցության նորանոր հեռանկարներ։ Շնորհակալ եմ։